baktan düzgün. Uğraşırsın ve boyunuz basmaz. Ինչու՞ նման որոշում դայցվեց։ Ինչի՞ դու հակառակը դու։ Քանի որ հենց շապատոր ասում էին, որ հանրարման որոշում արկա չէ, միգուցե ազատ թողնեն, ինչու՞ վերցնում։ Չէ, բայց մասնակցելը երթմնակալությանը, սա որևէ իրավական հետևանք չի առաջացնում։ Մենք համբակցունով կողմ ենք քվեարկել նախագահի տեխնացուին, եւ որևէ տրամաբանություն ես չեմ տեսնում երթմնակալությանը բոյկոտել։ Իսկ որևէ իրավական հետևանք չառաջացնող միջոցառումը, մենք հարգելով միջոցառումը, դա պետական մակարդակի միջոցառում է, կրկնում եմ, քանի որ Ծառուկյան դաշինքը կողմ է քվեարկել, ոչ մի տրամաբանություն չկա, երթմնակալության արարողությանը չներկայանալ։ Սա մեզ որևէ այլ պարտականությամբ չի կաշկանդում, մենք ասել ենք, հիմա էլ տնդում ենք, որ մենք հետևողական ենք լինելու Հանրապետության նախագահի աշխատանքը գնահատելու հարցում, սա որևէ իրավական հետևանք չառաջացնող միջոցառում է։ Խաղացել ենք, որ իքնդրական փոփոխություններ են եղել։ Հավատում ենք, բայց այլ է խնդիրը, երբ որ այդպեսի ծանրության տակ մտնող մարդը ինքը պետք է հասկանա, որ պետք է արդարացնի այն հավատը, որ իր նկատմամբ պատել է քաղաքական այս կամ այն ուժը։ Օրինակ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ նա վիրավորել է Հայաստանի քաղաքացիներին, որովհետև հրաժարվել է Հայաստանի քաղաքացիությունից ուշադրություն։ Դուք համարում եք, որ Հայաստանի քաղաքացիությունից հրաժարված անձը արժանի է Հայաստանի նախագահին։ Հայաստանի քաղաքացիությունից հրաժարվելու մասին դուրը անկեղծ ասած ես չեմ կարող հաստատել։ Եթե այդ այդպես է, քաղաքացիությունից հրաժարվելը դա անձի իրավունքն է։ Եվ եթե մարդը այս կամ այն հանգամանքի ելնելով հրաժարվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից, մենք մեխանիկորեն չենք կարող նրան անվանել Հայաստանի Հանրապետության պետական դավաճան։ Սա մարդու իրավունք։ Սովորական քաղաքացի հասկացին հարգելի վերագրող, ես կատեգորիկ չեմ ընդունում, բոլոր քաղաքացիներն են մարդ են, հատուկ են, որևէ մեկը սովորական չի, որևէ մեկը հատուկ։ Դուք չեք տեսնում, որ Հայաստանի 4-րդ նախագահը, այսինքն Հայաստանի նախագահ անձը հրաժարվել է Հայաստանի, այդտեղ խնդիր չեք տեսնում։ Ես կոնկրետ այդ հարցում խնդիր չեմ տեսնում, նորից եմ ասում, այն վստահությունը, որ մենք տվել ենք Հանրապետության նախագահի տեխնատուին, մենք այդ վստահությունը պետք է հետո պահանջենք, եւ որևէ մեկը կաշկանդված չի իր տված քվեով։ Մենք հետևողական ենք լինելու Հանրապետության նախագահի աշխատանքը գնահատելու հարցում, ժամանակը ցույց կտա, եթե Հանրապետության նախագահ իր աշխատանքում իր ունեցած իրավական լծակների հնարավորությունների շրջանակներում կհարգի Ծառուկյան դաշինքի նախընտրական ծրագիրը եւ տեղ կտա այդ ծրագրի դրույթներին, մենք կոգնենք, կոժանդակենք, իսկ եթե ոչ, մենք մեր գնահատականները կհնչեցնենք ինչպես։